Երասխի հատվածում հակառակորդի դիպուկահարի կրակոցից հայ զինծառայող է զոհվել։ Երևան 16 օգոստոսի Արմենպրեսը գրում է. Օգոստոսի 16-ի առավոտյան ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները սադրանքի են դիմել նաև հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանյան ուղությամբ Երասխի հատվածում, մասնավորապես ժամը 09:50-ի սահմաններում հակառակորդի դիպուկահարի արձակած կրակոցից մահացու հրազենային վիրավորում է ստացել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասի զինծառայող 1975 թվականին ծնված ավագ ենթասպա Վահան Դիմիկի Թաթոսյանը, Արմենպրեսին այս մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը եւ զորակցություն հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին եւ ծառայակիցներին։ Հայկական կողմի ձեռնարկած պատասխան գործողությունների արդյունքում հակառակորդը կորուստներ է կրել, ասված է Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Հիմա տպավորություն կա, որ ընդդիմադիր խմբակցությունների ներսում չկա միասնականություն և չկա ինչ-որ ձևով կառավարող մարմին։ Ես անկեղծ այդ տպավորություն ունեմ, որովհետև կան մարդիկ, երկու խմբակցություն ունել, որ լրիվ իրենց գործունեությունը իրենք ասելիք չունենալու պատճառով, բնական է, բովանդակայուն ասելիք չունենալու պատճառով, փորձում են ինչ-որ վիրավորանքների, ինչ-որ պիտակների, չարաճեցության միջոցով աչքի ընկնել։ Ես դիմում եմ մեր ընդդիմադիր գործընկերներին, եթե դուք չեք կարողանում ձեր գործընկերներին զսպել, դա կանեմ ես, ու թող որևից է մեկի մոտ կասկած չլինի, որ արվել անելու եմ ամենախիստ ձևով։ Ես դիմում եմ իմ գործընկերներին, ամեն մի սադրանքի մի արձագանքեք։ Մարդիկ պարտվել են, շատ մրմրացել են այդ պարտությունից, այդ մրմուրը մինչև հիմա ոմանց մեջ է, չեն կարողանում հասկանան, թե իրանք այդքան փող ծախսելուց հետո, այդքան ատելություն տարածելուց հետո, այո, ես պնդում եմ, որ ատելություն տարածել են իրենք, որովհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եղել է ընդդիմություն, եւ եղել է ընդդիմություն ամենածանր ժամանակահատվածում, երբ որ իրոք Հայաստանի Հանրապետությունում կային քաղբանտարկյալներ, երբ որ կար մեծագույն կոռուպցիա, երբ որ կար ծեծ ջարդ, երբ որ ոստիկանները փողոցում կանանց ծեծում էին մահակներով, այդ ժամանակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իրեն թույլ չի տվել նման ատելություն տարածել։ Այդ եկավ այն ժամանակ, երբ որ սկսեցին իրարից փողով առնել հեռուստաընկերություններ, որպիսի վարկաբեկեն Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ընտրված եզակի ընտրված իշխանությանը։ Առհամարեք, խնդրում եմ ձեզ, առհամարեք, դա իրանց թուլությունն է, դա իրանց անկարողությունն է, վերջին ճիճն է։ Գիտեք, այս ընտրությունների ընթացքում մի շատ կարևոր արձանագրում եմ ուզում անել, այն բոլոր մարդիկ, ովքեր որ հայհոյանքներ օգտագործեցին և փորձեցին աչքի ընկնել, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իրանց մերժեց իրանց տերերի պես, և իրենք հայտնվեցին քաղաքական աղբանոցում։ Եվ ես ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ, ես հասկանում եմ, որ մենք բոլորը շատ լավ գիտենք, թե ինչ է կատարվել և ինչ է կատարվում, և մեր քաղաքացիներն էլ գիտեն, խնդրում եմ այդ մանր մունր սադրանքներին, կրթություն չունեցող, դաստիարակություն չունեցող մարդկանց արտահայտություններին, թե ներսը, թե դուրսը, մի արձագանքեք։ Այդ ինչ ձևա, ուզում հասկանամ, պատգամավորը վերակենում ձեռով անում ես պատգամավորին, դուրս գալուց առաջ ասում այդ ինչ ձևա, տեղը չեն բերել ուրեն եկել, ասում եմ տեղը չեք բերել ուրեք եկել, սա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է, ամենախիստ ձևով կրկնում եմ, արձագանքելու եմ, կգնաք կդիմեք տարբեր տեղեր, էթիկայի հանձնաժողովներ, սահմանադրական դատարան, ինչ ուզում եք արեք, ազգային ժողովը գործելու է բնականոն ձևով, և այդ գործելու համար անելու եմ ամեն ինչ, այսքանը դեռ։
Որ կառուցողական խոսքեր, ատելության քարոզ, նորմալ արտահայտվելու կոչեր եք անում, հիշեք ձեր քաղաքական ղեկավարի հնչեցրած միտքը, այն որ ասում էր ընդդիմադիրներին կբռնեմ կշինը։ Երբ որ կոչեր եք անում, հիշեք ինչեր եք խոսում, հետևաբար նստեք, համակերպեք և լսեք, իսկ ազգային ժողովի նախագահը պարտավոր է պատշաճ կերպով կազմակերպել ազգային ժողովի գործունեությունը։ Եվ դուք որևէ ավել լիազորություն չունեք, քան ստեղ նստած պատգամավորներից որևէ մեկ։ Այսքանով։ Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան, կարծում եմ մեր բնակցությունը պատասխանել է ձեր որակումների, թե ով է կապիտուլյանտը և ով է հողատուն, իսկ մենք շարունակում ենք նիստը և քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյան, լրություն դալիչում, չէ, դուք տեղից խոսացեք, շնորհակալություն, ելույթը ունենում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը, խնդրում եմ լրություն դալիչում, երբ որ ասում եմ լրություն դալիչում, կրքեր եմ բողոքում, լրություն դալիչում, նախազգուշացում տիկին Խամոյանին և պարոն Ռուստամյանին, շնորհակալություն, շարունակենք, խնդրեմ, լրություն դալիչում, կարամ, դավայով չի, կարամ, լրություն դալիչում, այսինքն, լրություն, նարեք, հագիս, լրություն դալիչում, պան Ռուստամյան, մի վարկյան, պան Մինասյան նստեք, նարեքին հանգստաս չէ, նարեք Գրիգորյան, չվերք են ասել տեղիցից, պարոն Մինասյան, ես առաջարկում եմ ձեզ, օրենքով սահմանված կարգով, ձեր բոլոր հնարավորությունները օգտագործել, կարող եք, բայց, ես ներս եմ հրավիրում անվտանգության աշխատակիցներին, խնդրում եմ կարգ ու կանոն հաստատել դահլիճում, հանգիստ, հրաչ,